տեսնենք, թե չէ մենք կուրծք են ծեծում, մենք եկեղեցու կողքին ենք, հայ առաքելական եկեղեցին, ազգայինը, լավ չեք դուք, դուք ազգայինից եք խոսում։ Ո՞վ է խոսում ազգայինից, իր ողջ կյանքը Ռուսաստանի Դաշնությունում ապրած, հարստացած, հարստացրած մարդը խոսում է ազգայինից, նրա կողքին կանգնում է կաթողիկոսի, կաթողիկոսը չակերտներում, Կտրիչ Ներսիսյանին կաթողիկոս անվանելն իրականում մեղք է։ Կտրիչ Ներսիսյանի եղբայրն է իր կողքը կանգնում։ Մարդ, ով Ռուսաստանի Դաշնությունում հայերի վրա գործ տալով է զբաղված եղել, Եզրասի մասին է խոսքը։ Ու սենց մի հատ կաստայ ա ձևավորվել, մի հատ բուկետ ա ձևավորվել ու ազգայինի եւ հայ առաքելական եկեղեցու քողի տակ թաքնված փորձում են Հայաստանի Հանրապետությունում ներքաղաքական իրավիճակը ապակայունացնել, հանրային համերաշխությունը խաթարել։